Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհի կառուցման աշխատանքները սկսվել են։ Այս մասին հայտնել է Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարար Ադիլ Քարայիսմայլոգլուն։ Մենք Ադրբեջանի փոխվարչապետի հետ քննարկել ենք Ադրբեջանից Նախիջևան ճանապարհը կառուցելու հարցը։ Նշել ենք, որ անհրաժեշտ է սեղմ ժամկետում ավարտել շինարարությունը։ Շինարարությունն արդեն սկսվել է։ Նրա խոսքով անհրաժեշտ է նաև սկսել Կարսից մինչև Նախիջևանի հետ սահմանի Դիլուջու անցակետի շինարարությունը։ Անհրաժեշտ է նաև Նախիջևանում երկաթուղիների արդիականացում իրականացնել և դրանից հետո Ադրբեջանից Նախիջևան ուղիղ երկաթուղու կառուցում սկսել։ Այդ կերպ Թուրքիայի և Ադրբեջանի միջև երկաթուղային հաղորդակցությունը կլինի ուղիղ, այլ ոչ թե Վրաստանի միջոցով։ Թուրք նախարարը նշել է, որ Ադրբեջանը ծրագրում է նշված երկաթուղու շինարարությունը սկսել դեկտեմբերին, սակայն Թուրքիան առաջարկել է նախ ավարտին հասցնել ավտոմոբիլային ճանապարհի շինարարությունը, իսկ հետո անցնել Ադրբեջանից Նախիջևան երկաթուղու շինարարությանը։ Այս տարվա փետրվարից մեկնարկել է Ադրբեջանը Նախիջևանին կապող երկաթուղու առաջին Հորադիզ Աղբենդ հատվածի շինարարությունը։ Առաջիկա 3 տարիների ընթացքում կկառուցվի նաև Հայաստանն ու Արցախն իրար կապող նոր ճանապարհ։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանից Արցախ տանող միակ ճանապարհը մնացել է Լաչինի միջանցքը,